Այսօր բոլորս այսպես ասած բանտարկված ենք, հա, մեր բնակարաններում, հետաքրքիր է ինչ իրավիճակ է Կանադայում եւ ինչպես է դուք դիմակայում այս համավարակին։ Նախ շնորհակալություն Արիթին, որպեսզի զրուցենք միասին մեզի հետաքրքրող գարկմը կարևոր հարցերու շուրջ, մանավանդ COVID-ի համաճարակի մասին։ Ուրեմն արդեն վերջին 1 ամիսը բոլոր նահանգները Օնտարիո Կանադայի եւ Կանադայի Թաշնային Պետությունը եւ Նահանգային Կառավարությունները արտակարգ դրություն ստեղծեցին երկրին մեջ, որպեսզի գրնան պայքարիլ համաճարակին թեմ։ Ուրեմն ինչ կվերապերի Օնտարիոյի նահանգին, ուրեմն 3 հատուկ նիստը դեղի ունեցավ Օնտարիոյի խորհրդարանը եւ արտակարգ դրությունը երկարացեցավ 28 օրով եւս։ Ներկայիս անշուշտ ակնապալի վիճակ է զանազան մարզերու ուղությամբ, ուրեմն անշուշտ ժողովուրդը ինգերային ադ մոդեցումի հարաբերությունները ամբողջովին արգելված են կառավարությունը հոս Օնտարիոյի մեջ եւ ընդհանրապես Կանադայի մեջ, օրենք մշակեցին, որբեզի 5 հոգի են ավելի անսեր իրարու հետ չհավաքվին։ Ուրեմն այդ առումով բոլոր հանրային ծերնակները, մարզական խաղերը, մշակութային ելույթները բոլորը արգելվեցան, չեղյալ նկատվեցան։ Ուրեմն անգից այդ անշուշտ ունինք դակնապալի վիճակ զանազան մարզերու մեջ, առողջական, ինգերային, կորձի վերապերյալ եւ գրթական մարզերուն մեջ։ Ուրեմն գրթական մարզին մեջ դպրոցները այժմ միջև մայիս 4 փակ են եւ շատ մեծ կարելիություն կա եւ հավանականություն է, որ դպրոցներու եւ համալսարաններու փակումը շարունակվի եւ երկարացկվի։ Ադոր համար պետությունը հոս ցանցի միջոցով դրություն ստեղծեց, որպեսզի գնան աշակերտները եւ ուսուցիչները իրարու հետ, ուրեմն փաստաբանություններ անել եւ ամբողջովին գրթական դարին չեղյալ չի նկատվի, որպեսզի գնան աշակերտները ավարտել իրենց գրթության փաստաբանությունը եւ պետք եղած կարեւոր բաները անեն։ Ուրեմն անգից անչատ ինչ կվերապերի կորձերուն եւ աշխատանքին, պետությունը հոս գարկմը կարեւոր մարզերու մեջ, աշխատանքային գարկմը մարզեր ոչ գենսական նկատեց եւ ադ ուղությամբ պետությունը հրադարագեց գենսական աշխատանքի ոլորտները։ Եվ այսօր գրեթե միայն թե հիվանդանոցները, բժիշկները, թեղարանները բահեստի, գերագուրի նպարավաճառները, խանութները, ուրեմն հանրային փոխադրության միջոցները, ուրեմն այսօք են միայն գենսական աշխատանքի ոլորտները, բոլոր մույս ոլորտները արգելվեցան և փակվեցան ճաշարանները, թատրոնները, ինչպես էսի մարզական երևույթները եւ այլն, բոլորը չղյալ նկատվեցան։ Անշուշտ աս դակնաբը ստեղծեց անհատներուն մոտ եւ կառավարությունը անալաթաշնային կամ թե նահանգային սկսան նյութական հատկացումներ դրամատրել անհատներուն, որպեսզի գրնան այս ճակնաժամային պայմաններեն դուրս գալ։ Օրինակ բոլոր անոնք, որոնք իրենց գործերը գործընծուցին, կամ թե ժամանակավոր իրենց աշխատանքներեն արձակվեցան, կամ անոնք, որոնք հիվանդ են COVID-ով վարակված են եւ դունը պետք է մնան 14 օրվա ինքնա մեգասման գործողությունը պետք է գործադրեն, ուրեմն կառավարությունը ամեն մեկ անհատի $2000
օժանդակություն պիտի հայտարարի 4 հաջորդ 4 ամսվա վրա, որպեսզի գնան իրենք իրենց պետքերը հոգալ, գանսական պետքերը։ Ուրիշ օրենքներ, որը ստեղծվեցավ կամ թե հրադարագեցինք, այլ բոլոր այն բնակարանները, որոնք անհատները, որոնք իրենց վճարովի են, ուրեմն արգելեց կառավարությունը ովևէ մեկ դանդեր, որպեսզի իր վարձակալին դունեն դուրս հանե, կամ թե վտարե դունեն։ Եվ ասիկա արգելվեցավ, ինչ կվերապելի անոնք, որոնք իրենց անձնական բնակարաններ ունին և պետք է վճարումներ կատարեն տրամադուններուն, ուրեմն տրամադունները 6 մայր տրամադունները Կանադայի մեջ ադեզրագացության եկան և դեղեկացուցին հանրության, որպեսզի իրենք պիտի չքանցեն իրենց մորտգեջը, ինչպես կսենք, մասնավճարները իրենց դուներու, միջև որ ազգացությունը բարելավի, ուրեմն հետացկեցին քանցումները, ուրեմն այս ընդհանուր իրավիճակն է, որ գոյություն ունի, եւ պետք է ասել, որ Կանադա փախտադելով Եվրոպայի այլ երկիներու, Իտալիայի, Իսպանիայի, Գերմանիայի եւ այլ երկիներու բարեփախտաբար մենք գորուսներու արումով բավական լավ է ընթացքը, եւ պետությունը բավական զորավոր միջոցներու գնթարաչե, որպեսզի համաճարակի դարձությունը բարելավվի։ Այս պահին ինչ թվեր կան վարակվածների մահերի հետ կապված Կանադայում, կարող եք Կանադայի մեջ այսօրվա, այսօր արաբոդիա դվյալներուն համաձայն Կանադայի մեջ 903 մահ կա եւ 27063 հոգի վարակված են, բայց 27063 հոգի են 8235 հոգին ամբողջ օգին բուժված են եւ մահերու թիվը 903 է։ Պետք է նշել, որ այս մահերուն թիվին 60%-ը պատահած է ձերանոցներու մեջ եւ երեցներու բնակարաններուն մեջ։ Ամենեն վտանգավոր դար բաժինը այս մեր դակնաբին ձերերն են, դարեցներն են, որոնք հադուկ long term care անգլերենով գսվի, այս դուներուն մեջ, որոնք ներգագը կնվին, ամենամեծ թիվը հոն է գորուստ, եւ ադոր համար կառավարությունը որոշում արավ, որպեսզի բոլոր այս long term care դուներուն մեջ, ձերանոցներուն մեջ գտնվողներուն բոլորին ալ քննության ենթարկեն, թեստ, կովիդի թեստի ենթարկեն։ Պարոն Պապիկյան, ինչ որ նախագծեր կառավարությունում ընդունվել են ձեզ մոտ, օրինակ մեզ մոտ ընդունվեց վերջերս հա օրենք, որ արտակարգ դրության պայմաններում, այսպես ասած, գաղտնալսվեն հա հեռախոսները, մարդկանց տեղորոշման հարցը եւ այլն եւ այլն նման օրենքներ կան Կանադայում։ Ոչ, Կանադայի մեջ նման օրենքներ գոյություն չունին, կառավարությունը շատ խիստ է, որպեսի գործադրվի այդ 2 մետրի հեռավորությունը իրար մեջ բահելու, եւ 5 հոգի են ավելի արգելված է հավաքվել, ուրեմն գարգմը քաղաքապետարաններ սկսան ոստիկանությունը շրջել իրենց, ուրեմն փողոցները, կամ թե սենք հանրային մարզերը, կամ թե բարդեզները, պարկերը, որոնք ժողովուրդը հաջախակի հաջախեն, ուրեմն որպեսզի այդ օրենքները կործադրվին, եւ պետք է ասել, որ շատ խիստ դուքանք տրված է անոնք, որոնք խախտեն այս օրենքները, այսինքն 5 հոգի ավելի հավաքվելու թրությունը եւ 2 մետր հեռավորության, ուրեմն անց գլուխ $750 դուքանք կա, եթե խախտեն այս օրենքները, եւ արդեն քաղաքապետարանները սկսած են կործադրել այդ դուքանքի թրությունը, եւ պետք է ասել, որ Կանադայի ժողովրդին 98%-ը գեհեդեվի այս թելատրանքներուն, առողջապահական մասնակիցներու եւ գարաբարություններու թելատրանքներուն գեհեդեվին եւ կործադրեն, բզդիկ դոգոսային բաժինն է, որ գխախտեն, եւ երբ որ գխախտեն դուքան կստանան։
Ան բապիկյան ամբողջ աշխարհում հիմա քննարկում են, հա, ի վերջո ինչ էր այս կորոնավիրուսը, բնական աղետ էր, թե արհեստական, ինչ որ բիոլոգիական զենքեր, նույնիսկ նման տեսակետներ կան։ Պետարքիրը ձեզ մոտ ինչ քննարկումներ են գնում սրա հետ կապված, արդյոք սա Չինաստանից մի չղթիկից սկսված վիրուս է։ Անգեղ զլալով ամեն տեսակի մեկնաբանություններ կան, բայց պետք է ասել, որ մեր մասնակիցները, երբ որ հետերնին զրույցենք ներկայիս, եւ մենք օրինակ իբր պատգամավոր առօրյա հերախոսով եւ ուրեմն հերադեսիլով զեկույցներ կստանանք, եւ կետրոնացած են մեր մասնակիցները ներկայիս, կետրոնացած են ինչպես կնանք առաջ կառնել այս համաճարակի դարածվելու հարցին, որովհետև մեր առաջնահերթություն հոն տրված է, որովհետև մենք ուրիշ տշպախտապար, մենք ուրիշ գացությում գոյություն ունի մեր կով, ուր գարգմը առողջապահական բիդույքներու բագասություն ունինք, եւ հիվանդանոցներ, ձերանոցներ եւ այլ խնամքի կետրոններ ադդակնաբ ունենք, օրինակ թիմագի ցերնոցներու եւ այլն, եւ պետությունը եւ մասնակիցները կետրոնացած էին այդ բիդույքները, առողջապահական քույքերը ապահովել եւ գեցնել արժան բանը դարածվել այս հիվանդության։ Անշուշտ ուրիշ հարց մնալ կա, որ մեր մասնակիցները կամ մեր պետությունը, կառավարությունը մտահոգված է, դնդեսական առումն է, թե այսօր հազարավոր, օրինակ Ontario-ի մեջ, ըստ վերջին մեկ ամսվա մեջ 400,000 անց իրենց գործերը գործընծուցին։ Բոլոր Կանադայի տարածքին 1 միլիոն անց իրենց գործերը գործընծուցին այս հիվանդության պատճառով։ Եվ բոլոր հիմա ջիկերը կետրոնացած է, թե ինչպես մենք առաջ կդառնանք այս համաճարակը վերջանալու մեջ, կամ թե եթե գրնանք կոնտրոլի դակ բահել, թե ինչպես պիտի գրնանք մենք մեր առողջ դնդեսական իրավիճակը բարելավել, որովհետև այսօր Ոնտարիոյի կառավարությունը առանցինը $17 բիլիոն հատկացուցած է զանազան մարզերու մեջ, առողջապահական մարզին, դնդեսական մարզին, կորձադերերուն, անհատներուն օգտակարը լալու, եւ ասոնք ամենը օրինակ ինչպես պիտի աստղասերը պիտի հոգանք, հարց է, որովհետև երբ որ անկորձություն կլինա, երբ որ կորձարարները ստիպած կլինան իրենց թուրերը փակել, եւ այլևս պետության մուտք չունի, պետությունը պետք է մտածի, թե ինչպես պիտի գրնա այս ծախսերը փակել, ուրեմն Թաշնային կառավարությունը $88 բիլիոն բյուջե դրամատրեց, հատկացումներ դրամատրեց այս պայքարին համար։ Սո ասոնք մեծ մեծ մտահոգություն է, եւ մեր առօրյան այսօր ամենեն կարևոր երկու հարցը, որ կգետրոնանանք մենք Կանադայի մեջ, անալով Թաշնային նահանգային, կամ թե քաղաքապետարանի մագարտակներուն վրա, նախ ինչպես գասեցնել դարաձումը այս հիվանդության, եւ երկրորդ ինչպես կնան բարելավել դնդեսական վիճակը, ինչպես պիտի գնանք նել հիմա հակառակ անոն, որ մենք այսօր արտակարգ դրություն հրատարակեցինք, բայց կմտածենք, որ սկսիլ գարգմը կորձադերերուն արիթը դալ, որպեսի սկսին աշխատիլ եւ իրենց պաշտոնյաները ետ գործի բերել, եւ սկսի կամաց կամաց դնդեսությունը երկրին թարնալ։ Պարոն Պապիկյան, այս տարի լրանում է Հայոց ցեղասպանության 105-րդ տարելիցը, հետարքին է ձեզ մոտ որևէ կերպ հիշատակության, որևէ նախաձեռնություն կար կամ եղել է առհասարակ, եւ ինչ կասեք այս մասին։ Այո, ուրեմն ամբրատանանի առաջին հարցին, գուզեի արակը մեր հայ քաղուտի վիճակին մասին զեկուցել ցեզի, ուրեմն բարեփախտաբար միջև այսօր Կանադայի տարածքին հայ քաղուտին մեջ ոչ մեկ գորուստ կա այս համաճարակի պատճառը, բայց ադսելով պետք է ասել, որ բոլոր մեր հայկական գազմագերբությունները, եկեղեցիները,
Parisiragan mashagutain getronere polore stibetsan pagel irens turere yegeretsinere pakturi yedeve 20 irens badaraknere gadarel yev hamatsantsi michotsav sprel mer jogoburtin uremen getronere anshusht irens polor senaknere cheryal nagadvetsav hay khagutu gehedevi polor bed garavarutyan tsutsmunknerun petk esel vor garkma մեր ինգերային զարայության գազմագերբությունները եկեղեցիներու գնաց մարմինները սկսան թիմագներ գարել եւ նվիրել գարկմը հիվանդանոցներու կանադական հիվանդանոցներու եւ այլ գարիք ունեցող գազմագերբություններու կանադական որովհետեւ ինչպես քիչ առաջ անդրադարձա դակնաբի հարց կա ուրեմն Այս ընդհանուր վիճակն է, ես գաբի մեջ եմ մեր բոլոր գազմագերբություններու արորիած ցեվով գազմագերբություններու ներգայացուցիչներուն հետ, որպեսզի իրենց մտահոգություններուն քաչաձանոթ լինամ եւ նույն ցեվով ալ փոխանցեմ մեր պետության, մեր կառավարության, որպեսզի փորձենք աշխատանք մտանել, որպեսզի պետությունը նույնպես այս բոլոր գազմագերբություններուն համանգային գազմագերբություններուն, այսինքն միայն հայերը չեն, ինչպես գիտեք Կանադան բազմամշակութային երկիր է եւ զանազան դարբեր երկիրները փոքրամասնությունները բնակիչներ կան գազմագերբություններ կան օրինակ հույները իտալացիները թամիները չինացիները ուրեմն ես բոլորին հետ գաբի մեջ եմ եւ գզրուցենք այսօր իմ կառավարության այդ օնտերիոյի որ այս փոքրամասնություններուն նյութական օժանդակություն հատկացնել որպեսզի իրենք կրնան հաջորդ 1 2 3 ամսվա ընթացքում թիմակրավել այս դժվարությունները որովհետև ինչպես ասի այս բոլոր գազմագերբություններն ալ ուրեմն իրենց նյութական աղբյուրը իրենց ինչպես ասենք նվիրատություններն է որ կստանան զանազան անհատները գազմագերբությունները երբ որ այդ անհատները չեն աշխատի գազմագերբությունները գործադերերը փակած են իրենց ծուրերը ուրեմն կարողությունը չունի նվիրատություններն անել ուրեմն ադիգա արմու ինչ կվերապերի ապրիլ 24-ին ուրեմն արակմը ասեմ որ ընդհանրապես ամեն տարի ապրիլ 24-ի հայկական ցեղասպանության ոգեգոչումի Արիտով զանազան ոգեգոչումի ցենակներ տեղի ունենան Մոնրեալ, Քյուբեկ, Քեմբրիջ, Բրիտիշ Վանկուվեր, Համիլտոն, Սենթ Քեթրինս, Պոլոր այս քաղաքները ուր որ հայաշատ ներգայություն կա, հայություն կա, ոգեգոչումի ցենակներ գլար, հավելյալ ապրիլ 24-ի օրը ուրեմն Օնտարիոյի եւ Քյուբեկի նահանգներու զանազան քաղաքները հայությունը տեբի Օտավա գերտան մայրաքաղաք ուրեմն Օնտարիո Կանադայի խորհրդարանին արչև ուրեմն շնորհակալության ցույց կգազմագերբենք շնորհակալություն հայտնելու Կանադայի պետության որովհետև ջանցավ հայկական ցեղասպանություն եւ ապա Օտավայի փողոցներուն միջև ցույց կլա արշավ կլա թեպի թրկական թեսպանադուն եւ այդ թեսպանադան արչեւ գոչեր գուղվին ջարեր գարդասամբին եւ հուշակիրմը գործենք ներգայացնել թրկական թեսպանադան ուրեմն դժբախտաբար այս տարի այդ բոլոր ֆիզիկական գետրոններուն մեջ ոգեգոչումի ցերնակները կոյիտուն պիտի ճունենան բարձաբես համացանցի միջոցով ուրեմն ինչպես կսեն virtual ոգեգոչումներ դեղի ունենա փակտուրերու յետը բանախոսություններ դեղի ունենա ուրեմն եւ այլ տասախոսություններ դեղի ունենա բարձրապես ոգեգոչելու համար ուրեմն հայկական ցեղասպանությունը պետք է նշել ուրիշ աշխատանքը որ հայտադի հանսախումբը կանադայի հայտադի հանսախումբը որտեգրեց ուրեմն այս տարի որովհետև ապրիլ ամիսը կանադայի մեջ հրճակված է ցեղասպանություններով ոգեգոչումի տաստիարագման եւ թատաբարդման ամիս ուրեմն այս երկու օր առաջ հայտադի հանսախումբը համագործակցությամբ հրյական ուկրաինական եւ այլ գազմագերբություններով ռավանդայի այլ գազմագերբություններ համադեղ գոչ հայտարարեցին
բոլոր կանադայի ժողովուրդին, որպեսզի կաչածանոթը լան թե այս ամիսը ոգեգոչումի ամիսը, տադավարման ամիսը եւ իրենց մասնակցությունը բերեն զանազան միջոցներով մասնակից ստանալու այս ոգեգոչումներուն։ Պարոն Պապիկյան, երեք Արցախիում ընտրություններ տեղի ունեցան, դուք լինելով Արցախի բարեկամ հան նաև այն հանձնաժողովի անդամ էիք ժամանակին, ինչ տրամադրվածություն ունեք այդ ընտրությունների վերաբերյալ, ինչ կասեք։ Նախ պիտի շնորհավորեմ Արցախի ժողովուրդը, որ իսկապես ամենեն հարաշտիմացած ժողովրդավարության ամենեն կորձոն կարևոր կորձողությունը կամ մասնակցությունը բերին եւ ասիկա ցույց կտա թե Արցախի ժողովուրդը խաղաղասեր ժողովուրդ մնե, կհավատա մարդկային իրավունքներու, կհավատա ուրեմն ժողովրդավարության եւ ադ իմաստով իրենք քացին եւ իրենց պարտականությունը ըրին որպեսի երկրին նախակահ ընդրեն։ Իսկապես ալ քաչալերական էր եւ կշնորհավորեմ Արցախի ժողովուրդը եւ կշնորհավորեմ նորընդիր նախակահը եւ լավագույն մախտանքներ իրենց եւ իրենց աշխատանքներուն։ Սպիրկի մեջ մենք հայությունս, ինչպես Կանադան բոլորը սպիրկս, ուրեմն հայությունը հբարդ է Արցախով, հբարդ է Արցախի ժողովուրդով եւ իրենց քաղաքական եւ մարդկային իրավունքներու ինքնա որոշումի սկզբունքներուն հետևող ժողովուրդ։ Ես հբարդ էի, որ ասկից քանի ամիս առաջ մասնակցեցա Արցախի մեջ դեղի ունեցած ելույթներու կամ տնախացերնություններու, որ կազմակերպված էր Արցախի արդակին գործոս նախարարության եւ հայտարի տաշնակցության հոյտա տաշնակցության հայտարի հանձնախումբին գոմեն եւ իբր պատգամավոր Օնտարիոյի նահանգեն, անշուշտ ես առանցինս չէի, Քյուբեկի նահանգեն ալգար ուրիշ ընդդրված պատգամավորը մասնագիտ դարձանք եւ ես արդեն վերադառնալիս վերջը Օնտարիոյի խորհրդարանի մեջ արդասանեցի իմ դպավորություններս խորհրդարանի շենքին նկատենիսներու ընթացքին իմ դպավորություններուս մասին։ Ուրեմն անգամ միևս կշնորհավորեմ Արցախի ժողովուրդը, մեր հայրենագիտները եւ լավագույնը կմաղթեմ իրենց։ Որքան էլ ցավոտ է այս թեման, ինչպես եք դուք վերաբերում Կանադայի, հա, այսպես ասած հայտարարությանը Արցախի ընտրությունների վերաբերյալ, ինչպես գիտեք առաջին փուլում հենց Կանադան առաջիններից էր, որ հայտեց, որ չի ճանաչում արդյունքները։ Համացան եմ, այդ արդահայտությունը Կանադայի թեսպանին Անկարայի մեջ անդեղի էր եւ թադաբարդելի էր անգեղձորեն, որովհետեւ այդ թեսպանին արդահայտությունը գներես թեսպանին արդահայտությունը չի ցոլացներ Կանադայի գարաբարության գեցվածքը, Կանադայի արդակին գործոց նախարարության գեցվածքը, որովհետև Կանադայի կառավարությունը միշնական համացանքը նվազի եւ քաչալերեց է OSCE Մինսկի խմբագի աշխատանքներուն եւ ոչ մեկ ցեվով այս կամ անգամ թիրք որոշում ունեցած է։ Ուրեմն Կանադայի հայտարի հանձնախումբը գեհետաբնթե, ես ալ իմ կարգին ինչ որ գնամ օգտակար լալ այդ աշխատանքին, որովհետև Կանադայի կառավարությունը եւ արդակին գործոս նախարարությունը պետք է սաստեցնե իր թեսպանը Անկարայի մեջ, եւ ինչու՞ չէ, եթե պետք է իդ դուն կանչել իրեն, որովհետև այս արարքը անընդունելի է, որովհետև նախքան Արցախի կամ հայության հետ գաբ ունեցող լալե ինքը իր պետության քաղաքականության դեմ խախտում ըրավ։ Այսինքն հիմնական նկատողությունն է պետք է ունենանք։ Այսօր Կանադա ինքն իրեն թեսպամը չի գրնար պետությամը, երկրիմը արդակին քաղաքականությունը որոշել։
ընդհանրապես պետություններում մեջ հաստատություններ կան, այդ հաստատությունները խորհրդարաններ կան, գործադիր եւ օրենստիր մարմիններ կան, որոնք որոշումներ կառնեն եւ բոլոր պաշտոնյաները պատճաճ է, որ հետևին այդ ցուցմունքներուն։ Ես քաղաքացիության թատավոր եղած եմ 6 տարի եւ գիտեմ ինչպես կարավա պետությունը կգործե, ինչպես կարավարությունը, ինչպես նախարարությունը կգործե եւ մենք ի պաշտոնյա եղած ադենս պաշտոնյան բարձր պաշտոնյաները բացարձակապես իրավունք ունեն որպեսի հագասեն իրենց պետության քաղաքականությունը։ Եվ պարոն Պապիկյան, դուք լինելով վաստակաշատ դատավոր, հետաքրքիր է ձեր կարծիքը, հա, Հայաստանում տեղի ունեցող արդարադատության վերաբերյալ։ Գիտեք, որ փորձում էին 6-5-ի ենթարկել դատավորներին, այս ամբողջ գործընթացին դուք ինչ կարծիք ունեք, ինչ վերաբերմունք ունեք։ Նայեցեք, թադական մարզը ովևէ մեկ երկրի համար ամենեն կարևոր մարզն է, որովհետև երկիրը պետք է որ առողջ թադական մարմին ունենա։ Այդ թադական մարմինը պետք է կործե կարևոր սկզբունքներու հիման վրա, այնալ արդարը լալ եւ կողմնակալ չլալ ովևէ մեկ ծեբի, որոշումները առնել հիմնված փաստերու, վկաներու, ուրեմն վկաներու արտահայտություններուն հիման վրա։ Ուրեմն ես կարծեմ, թե եթե մենք ուզենք մեր հայրենիքը դեսնել առողջ ընթացքի մեջ, եւ պետք է որ մեր թադական մարմինը լա անչադ քաղաքական որոշումները, քաղաքական նախաձեռնությունները, քաղաքական ոդնցուկությունները, պետք է որ ամեն մարդ պետության մեջ թադվի հիմնված կարևոր սկզբունքներու վրա, այնալ արդար օրեն կործելն է, որպեսզի անհատը գրնա սկալ, թե կամ թե ադ վստահություն ունենա, թե եթե ինքը ովևէ մեկ հարց ունեցա, ովևէ մեկ անձի մտեմ, անալլա դնդեսական, անսնական, քաղաքական, քիդե որ մարմինը գոյություն ունի, ուր այդ մարմինը արդար պիտի լա բոլորին, կողմնակալ պիտի չլա։ Եվ ասիկա ամենեն կարևոր բանը, եւ ամենեն հիմնական հարցը ան է, որ պետք է գործադիր մարմինները հերու մնան թադական մարմինի աշխատանքներին, այսինքն միջամտություններ պետք է չլան, ջնշում պետք է չփանեցվի այդ մարմիններուն վրա, թադական իշխանության վրա, որպեսզի ի նպաստ այս կամ այն գոմին որոշումներ առնեն։ Պարոն Պապիկյան, հարակվեի նախաձեռնել Հայաստանում սահմանադրական դատարանի նախագահին փոխելու վերաբերյալ այս համատեքստում սա ընդունելու տարբերակ է, զուտ իրավական առումով ձեր գնահատմամբ։ Նայեցեք, ես անգլիզ բիդլամ, որովհետև այնքան սպաղած եմ այս վերջին երկու ամսվա մեջ, շատ մոդեն չգրծա հետևիլ այս հանրակրվեի հարցին, եւ ադոր համար զերծ պիտարնեմ ովևէ մեկ արդահայտություն ունենալով, որովհետև չեմ ուզեր սխալ դպավորությունը ստեղծել, որովհետև անգլիզորեն այդ մարամասություններուն մասին քաչաձանոտ չեմ։ Ես հիմա Հայաստանում շատ ակտիվ քննարկվում է, հա, թե կալանավայրերում ինչպես վարվել, նկատի ունենալով, որ համավարակը նաև վտանգավոր է կալանավայրում գտնվող մարդկանց համար, հիմա շատ ակտիվ քննարկվում է երկրորդ նախագահի խափանամիջոցը փոխելու հարցը։ Դուք որպես դատավոր, հա, ինչ եք կարծում այս իրավիճակում, որն է ելքը, որն է ճիշտ ճանապարհը։ Հիմա նայեցեք, եթե ինչպես կբադայի այլ երկ զանազան երկիներում մեջ, Միացյալ Նահանգներ, Կանադայի մեջ տակավին մենք այդ որոշումը չարինք, որպեսզի գալանազվաներուն ազատ արձակենք, բայց Միացյալ Նահանգներում մեջ, ուրիշ այլ երկիներում մեջ, զանազան երկիներում մեջ այդ որոշումները առնվեցավ։ Հիմա կարելի չէ ասել, թե գալանվազները ամբողջովին պետք է ազատ արձակվին, որովհետև գախում ունի գալանվազներու անցերուն, գախում ունի բջիրին համացային,
թադաբարդված է կամ թե թադաբարդված չէ եւ այլն մեր առաջնահերթությունը այսօր անշուշտ երկրի ապահովությունը նկատի ունենալով ոչ միայն երկրի համար երկրի ապահովությունը նկատի ունենալով պետք է որ մենք մեր առաջնահերթությունը լա նվազագույն վնասներով դուրս գալ այս համաճարակեն Եթե գալանվազներ կամ որոնք պետք է ազատ արձակվին, որովհետև դատարանին չեն թադաբարդված, կամ թե մարդիկ կամ որ թադաբարդված են եւ շատ փոքր ոչիրներու համար, ուրեմն պետք է հավանաբար ազատ արձակվին, այսինքն ամեն մեկ երկիր ինքն է որ իր որոշումը պիտի առնի, իր պայմաններուն համաձայն, այսինքն չես գնար մեկ ընդհանուր սկզբունքը որթեգրել բոլոր այսօր 215 երկիր համաճարակ դեղի կոവിഡ് համաճարակը կոիտին ունի մենք չենք կնար միանույն որոշումները բարդացրել բոլոր կամ թե կորզացրել բոլոր երկիներում վրա Եվ վերջում հա ինչ ցանկություն կամ աղթանք ունեք հայ ժողովրդին եւ սփյուռքը ինչ է ակնկալում այսօր Հայաստանից Անշուշտ սփյուռքը Հայաստանի առաջին հանրապետության գորուստեն վերջ երբ որ մեր սփյուռքը չարտերը ցեղասպանության հետևանքով մեր սփյուռքը գազմվեցավ մեր սփյուռքի միջնական հայացքը եղած է դեպի հայրենիք դարբերություն չներ ինչ տեսակի քաղաքական պայմաններու դագեր ինչ տեսակի համագարքի ենթարկված էր միջնական հայրենիք եղած է մեր հույսը մեր ապական եւ մենք սպիրկի մեջ միջնական լավագույնը մաղթած ենք հայրենիքին եւ ուզենք մեր հայրենիքը դեսնել անանք պայմաններու դակ ուր գրնանք ասել որ Հայաստանը համապատասխան է բոլոր հարաճ խաղացած երկիներու նման ամեն մարզերու մեջ առողջապահական, ինժեներային, քաղաքական եւ այլ մարզերու մեջ մարդկային իրավունքներու եւ ժողովրդաբարության եւ այլն այսօր գիտեմ որ Հայաստանը վերջին անկախացում են ի վեր երրորդ հանրապետությունը գազմվել են իբեր վերուբարումներու մեջ գտնվեցավ իդեալ պայմաններու մեջ չաբրեցավ եւ համներ որ հայրենիքը 70 դարվա համայնաբարության լուծեն ազատ ծերպազատվելով նոր էջը փածվեցավ հայրենիքը պետք էր զերոյեն սկսի եւ դժվարություններ դեղի ունեցան, խախտումներ դեղի ունեցան, մեր բարդականությունն է։ Միշնական առողջ քննադատությունները ներգայացնել, առողջ լուծումներ ներգայացնել, որբեզի դեսնենք մեր հայրենիք իդեալ իրավիճակին մեջ ամեն մարզերուն մեջ։ Եվ սպիրկը միշնական պատրաստ է հայրենիքին օգտակար լալու, ես զանազան արիտներով 51-ին ես ինի առաջին իմ այցելությունս հայրենիք 51-ին եղած է առաջին նախագահական ընտրություններու ժամանակ վերջը Արցախ այցելած եմ ադակնաբներու ժամանակ բարոնես Կարոլայն Քաքսի հետ եւ հաջախագի այցելած եմ հայրենիք եւ հբարդ եմ ասելու որ փոփոխությունները դեղի կունենա իբր տրագան բայց անշուշտ լման իդեալ ծեվով է ոչ դակավին պետքություն ունինք գարկմը բարելավումներու ուրեմն հայրենիքը եւ սպիրկը ինձի համար մեկ է մեկ մարմին է երկու թևով ուրեմն մեկը մույսեն չի գնար ազատ կործել եւ իրարու հետ պետք է մենք համակորձակցինք պետք է սրբացը լանք անգերզը լանք մեր ժողովրդին պետք է փոխանցենք ճշգրիտ պատկերը եւ մենք պետք է իրարու հետ աշխատենք որպեսզի մեր հայրենիքը հաջող երկիրը լա ամեն մարզերում իշխիդնական դնդեսական եւ այլ մարզերում մեջ
եւ մենք կարողություն ունենք մենք անանք ժողովուրդ մենք որ կարողություն ունենք ադիգա ունենալու եւ ես վստահ եմ որ ժամանակի ընթացքում դու ունենանք ադիգա Շնորհակալ եմ հետաքրքրությունից